Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Դուք ասում եք, որ նախ եւ առաջ ցանկացած հեղափոխությունից առաջ այ այստեղ գլխում, հա, մտքում պետք է հեղափոխություն լինի, հետո նոր դա վերածվի քաղաքական։ Ասում եք, որ եթե դա չլինի ու հենց վաղը մենք փորձեմ մեջբերումը ճիշտ անել, փոխենք իշխանությունը, միևնույնն է, մեր կյանքում շատ բան չի փոխվի, որովհետեւ նորերը այլ մոլորակից չեն լինելու, նրանք էլ մեզանից մեկն են։ Ինչքանով է ձեր այս արտահայտությունը համապատասխանում այսօրվա մեր օրվան, այդ հեղափոխական շրջանին, այլ մոլորակից եկան հեղափոխություն անողները, թե տարբերություն կա առնվազն նախորդներին։ Հասկացա ձեր հարցադրումը, ես ուրախ եմ մի քիչ անհամեստությամբ ասելու, որ այսինքն իմ ասածները այդքան ես տենց ուշադրություն չէի դարձրել, բայց ձեր ասածին զուգահեռ անալիզարեցի, վերլուծեցի իրոք մեր իրավիճակները այսօրվա, որոնք տարբեր ձևով են, դες նախ կան մարդիկ, որոնք ասում են հեղափոխություն չի եղել, հատկապես դասական, դա հեղաշրջում է, մարդիկ էլ կան ասում են այո հեղափոխություն է եղել, ասում են սիստեմը պետք է փոխվի, սիստեմը, բնականաբար ես այն մարդն եմ, որը կողմնակից է կայուն զարգացման, զարգացումը նշանակում է, որ դու պետք է համապատասխանես փոփոխություններին եւ ժամանակի հետ փոխվել։ Չգիտեմ ով ասել կկրկնվեմ, թե չէ, մենք բոլորս սիրում ենք փոփոխություններ, բայց չենք սիրում փոփոխվել։ Փոփոխություններ իրոք եղել են, բայց այդ փոփոխությունների վերջնական գումարը զրոյ է, որտեղ մեզանից քչերն են փոփոխվել։ Փոփոխվել են, որտեղ նոր պաշտոն են ստացել, փոփոխվել են, որ հին հովանավորությունը չունեն, բայց մտածելակերպը չի փոխվել։ Բոլորս փնովում ենք, բոլորս քննադատում ենք, բայց ոչ չէր համարձակվում դրա դեմ դուրս գալ։ Շնորհակալություն են մարդկանց, որոնք ունեցան համարձակություն, շատ հարգանքի են արժանի դրա համար, որ արեցին այն, ինչի մասին որ ոմանք վախենում էին նույնիսկ խոսել։ Քաչ մարդիկ են, Սասունցի Դավիթ, բայց մեր ազգային հերոսի նման չգիտեն հետո ինչ անեն, իմ կարծիքով, որտեղ չգիտեն, իրանք չգիտեն, իրանք գիտեն ինչ անեն, այլ ինչպես անելու համար պետք է հասարակություն, մարդ, լայն մասաներ, որոնց մտածելակերպը ցավոք սրտի չի փոխվել։ Նրանք սպասում են երկնքից ընկնող մանանայի, սպասում են էժանության, սպասում են փոփոխությունների։ Իմ սիրելի ուսանողները, երբ որ միտինգ էին մասնակցում, ու այդ միտինգով տպավորված եկան դասի, շատ դժվար էր, որտեղ միտինգում ուղղորդում են, միտինգում ասում են, դու մի մտածի, մենք ասենք, դա շատ հաճելի է ինչ-որ ժամանակ, բայց միշտ չի կարող լինել։ Միտինգներով երկիր չեն կառավարում, միտիկը անհրաժեշտություն է, երբ որ դա հասունանում է, բայց բոլոր հարցերը լուծել միտինգով, դա աննարին է, դա ժողովրդին մեղադրելը կլինի սրիկայություն։ 25-30 տարվա ընթացքում վայ կուսակցությունները մարդկանց միջից քամի հանել են հավատը, հույսը, տեսանելին, արժե զրկել են միտինգը, արժե զրկել են խոսքի և գործի միջև եղած կապը, ասել են ու չի եղել, մարդիկ դրա համար էլի չեն հավատում։ Հիմա ես մարդն ասում ա, չեն հավատում, ասում են կոխա աշկս, տեսնեմ։ Այդ փոփոխությունների համար պետք ա հավատ, հավատի համար պետք ա միևնույն գաղափար։ Կուսակցությունները մեր այդ գաղափարներով իրենց տարատեսակ, որոնք իրականում գաղափարներ չեն, այլ թայֆաբազության մնացորդ, թրմանցք, մեր ժողովրդի տունը քանդել են եւ վերականգնելը շատ դժվար է։ Այն տնտեսական ճգնաժամները, որ տեսել ենք, լուսումութ դրանք ավելի շուտ կվերականգնենք, բայց հավատ ապագայի նկատմամբ, հավատը քո նմանի նկատմամբ, որը մի բան ասում ու դու հավատացնականի, մենք ստից ասում ենք հա բոլորս, գնում ենք միտինգի, գալիս ենք պատերի տակ, սկսում ենք ուրիշ բան խոսել։ Այն դուխով ասածը նորից հիշենք, ընկերակցություն, համագործակցություն հանուն ապագայի, ոչ թե ընկերակցություն հանուն ինչ-որ մեկին կոտրելու, ջարդելու։ Հա ջարդին, ջարդելու ենք, ամ մարդիկ ունենք դեռևս, ցանկացած հիմնարկ մտնենք, ջարդելու մարդկա, կուսակցություն, կազմակերպություն, բոլորը չգիտենք, բոլորն ինչպես են աշխատել, դրանով ցույց տալ, որ կնում ենք փոփոխությունների, դա քիչ է, դա պետք է, բայց դա մարդկանց հույս, հավատ չի ներշնչում, որ ապագան լավ կլինի, դեստրուկտիվ և կոնստրուկտիվ մտածողության մասին է խոսքը, որը մարդկանց մոտ պետք առաջանա հույսից, հավատից, գաղափարից, իսկ այդ գաղափարը մխսել, սատկել է։ Հայրենասիրությունը գաղափարախոսություն չէ, հայրենասիրությունը այնքան նորմալ է, ինչքան ուտել, խմելը, ճուրը, նյութական պահանջները, դու պետք է մարդ ես, պետք է լինես հայրենասեր,
Եթե չէ, դու սրիկա ես, սա։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։